Մայիսի 26-ը Վրաստանի Հանրապետության անկախության օրն է։ Այս տարի այն նշվում է 101-րդ անգամ։ Մայրաքաղաքում եւ Հանրապետության այլ քաղաքներում եւ բոլոր տարածաշրջաններում կրկին հանդիսավոր կերպով է նշվելու համապետական տոնը։ Ախալքալաքի մունիցիպալիտետում ինչպես ամեն տարի, այս տարի եւս յուրահատուկ կերպով է նշվելու մեր անկախ երկրի տարեդարձը։ Նախապատրաստական աշխատանքներ են ընթանում քաղաքի Մեսրոպ Մաշտոցի անվան կենտրոնական հրապարակում և Մերձագա փողոցների հատվածներում։ Աննախադեպ ու բազմաբովանդակ ծրագիր է նախատեսված մատուցելու ողջ հանրությանը։ Ախալքալաքի մունիցիպալիտետի ղեկավարությունը հրավիրում է բոլորին մասնակցելու և վայելելու մայիսի 26-ին անակնկալներով լեցուն համապետական տոնի բերկրանքը։ Կլինի շատ հետաքրքիր մեծահասակների համար, այդպես էլ փոքրահասակների համար։ Մենք ունենանք ցուցահանդեսներ, ցուցահանդեսների ժամանակ նորից շատ հետաքրքիր միջոցառումներ կլինեն, ամբողջ մեր հրապարակը կլինի տարբեր տեղեր զբաղվեցրած ու տարբեր տեղեր հետաքրքիր միջոցառումներ։ Ուրեմն ես ուզում եմ նշել, որ այս տարի կլինի պաշտպանության նախարարության ցուցահանդեսը, կլինեն ծանր տեխնիկան, կլինեն զենքեր մեր ժողովրդին համար, որը շատ հետաքրքիր կլինի գալ, նայել, նկարվել ու լավ անցկացնել ժամանակ ամսու 26-ից։ Հիշեցնենք, 1918 թվականի ապրիլի 9-ին Անդրկովկասը հայտարարվեց անկախ, ապրիլի 10-ին հռչակվեց Անդրկովկասի Դաշնային Ռամկավար Հանրապետությունը, որը սակայն 1918 թվականի մայիսի վերջին փլուզվեց։ Մայիսի 26-ին Վրաստանի ազգային խորհուրդը Նոյե Ժորդանիայի գլխավորությամբ ընդունեց երկրի անկախության հռչակագիրը։ Առաջին դեմոկրատական Վրաստանը գոյություն ունեցավ 3 տարի, մինչև 1921 թվականը։ 1922 թվականից մինչև 1991 թվականը Վրաստանը գտնվում էր ԽՍՀՄ-ի կազմի մեջ։ 1991 թվականի մարտի 31-ին հիմնվելով համաժողովրդական հանրաքվեի արդյունքներին, ապրիլի 9-ին Գերագույն խորհուրդն ընդունեց երկրի անկախ պետականության մասին որոշումը։ Վրաստանի Հանրապետության անկախության 101-ամյակին նվիրված տոնակատարության կազմակերպչական աշխատանքներին իր անմիջական մասնակցությունն էր ցուցաբերում։ Հայաստանի հանդուրժողականության և քաղաքացիական իրավահավասարության նախարարությունը։ Չեն ვაკეთებთ 26 მაისის ღონისძიებას, რომელიც მიძღვნილი არის საქართველოს დამოუკიდებლობის დღისადმი. განთავსდება ორი სცენა. მთავარ სცენაზე გვეყოლება 3 ჯგუფი თბილისიდან და ასევე გვეყოლება 12 ადგილობრივი ანსამბლი, რომლებიც იცეკვებენ, იმღერებენ, წარმოადგენენ თავიანთ სანახაობებს. ასევე ქვევით გვექნება მცირე სცენა, სადაც წარმოადგენილი იქნება ბალეტი, იქნება ბავშვთა მოსასვენებელი სივრცე, გასართობის სივრცე, გვეყოლება ანიმატორები, რომლებიც გაართობენ ბავშვებს, იქნება რამოდენიმე სტენდი, ვარჯიშების პროცესში და ვეცდებით, რომ ყველაფერი იყოს უმაღლეს დონეზე. ახალქალაქის გარდა ესეთი ღონისძიება ტარდება 14 ქალაქში. ეს არის პირველი მასშტაბური ღონისძიება, როგორც ვიცი მე. ადრე სხვა წლებში მხოლოდ და მხოლოდ თბილისში და ბათუმში ან ქუთაისში ტარდებოდა, ეხლა პრემიერის ინიციატივით უკვე გავიდა რეგიონებში ეს დღესასწაული და ამ წლიდან უკვე ყოველ წელს გამართება ესეთი ტიპის ღონისძიებები, როგორიც არის დამოუკიდებლობის დღე, ქალაქის დღე და ასე შემდეგ, ახალი საახალწლო ზეიმები. Ուրեմն Վրաստանի առաջին հանրապետության 101-րդ ամյակի կապակցությամբ Վրաստանի վարչապետի նախաձեռնությամբ ախալքալաքում կանցկացվի մեծ միջոցառում, որի մեջ կլինի տարբեր միջոցառումներ մեր բնակչության համար, երեխեքի համար կլինի առանձին խաղեր, կլինի մեծահասակների համար եւ երեխեքի համար կլինի գալա կոնցերտ, որտեղ կմասնակցեն Թբիլիսի ժամանած հայտնի խումբեր, Վրաստանի հանդուրժողության եւ քաղաքացական հավասարության նախարարության դերն է, ուրեմն անցկացնել այսպիսի միջոցառում ախալքալաքիում եւ Մարնելիում, որտեղով ապրում են ազգային փոքրամասնությունները։ Բացմի թողեք հնարավորությունը, մասնակցեք եւ վայելեք աննախադեպ բազմաբովանդակ ու հետաքրքիր Վրաստանի Հանրապետության անկախության 101-ամյակին նվիրված տոնակատարությունը։